Ես ցոկ տվելով սահմանադրությամբ ինձ ձեռնաբաց հնարավորությունից հրաժարվում եմ ցույց մուտքով ազգային շրջանակներում եւ նաեւ ունեմ փոքրիկ հայտարարություն, որ անպայման ցանկանում եմ արձանագրել։ Արդեն իսկ արձանագրվում։ Ահա, նաեւ թղթային տեսքով արձանագրվի։ Քրեական հետապնդումներին նկատմամբ ոչ այլ ինչ է, կամ քաղաքական հետապնդում ադրբեջանական, թուրքական գործակալական ցանցի կողմից, ովքեր 2018 թվականին ադրբեջանա-թուրքական հեղափոխություն անելով Հայաստանի Հանրապետությունում զարթեցին իշխանությունը, նպատակ ունենալով հանձնել Արցախի Հանրապետությունը, կազմակերպել Արցախի Հանրապետությունը էթնիկ զտումներ, հայերի զտումներ եւ սկուտերյով մատուցել ադրբեջանի Արցախը, ինչպես նաեւ Հայաստանի արդեն որպես փաստ որոշ հատվածներ եւ դարձավ եր արձանագրել, որ դեռ վերջը չի, որովհետեւ հարցը դեռեւս վերջացած չի համարվում։ Այսպիսով ես արձանագրում եմ, որ այս քրեական բարույթը նպատակ ունի վախեցնել քաղաքացիներին, ինձ չէ, որովհետեւ ինձ անհնար է վախեցնել, իմ օրինակով վախեցնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր իրենց ձայնը կբարձրացնեն ադրբեջանա-թուրքական գործակալական ցանցին։ Այսքան շնորհակալություն։